Հունվարի 20-ին թուրքական զինված ուժերը սկսեցին ռմբակոծել Սիրիայի քրդերի վերահսկողության տակ գտնվող Աֆրին քաղաքը։ Թուրքիան պաշտոնապես հայտարարեց Աֆրինում ռազմական գործողություն սկսելու մասին։ Այս թեմայի շուրջ մենք զրուցելու ենք առավելագետ Սարգիս Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն ամենակարևոր պատասխանատվությունը հրավերն ընդունելու և մերձավորավորելու խրթին իրադարձությունները մեզ լուսաբանելու համար։ Շատ դժվար ընդհանուր հասկանալ, թե մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունները կան բազում դերակատարներ, գործոններ, շահերի բախումներ, նույն այս այժմ տեսնում ենք նաև Սիրիայում, ու տեսանք, որ հունվարի 20-21-ին, արդեն 21-ին թուրքական ուժերը հատեցին թուրք-սիրիական սահմանը և շարժվում են Աֆրինի ուղությամբ։ Ինչ նպատակ է հետապնդում Թուրքիան Սիրիայում նոր պատերազմի մեջ ներքաշվելով։ Շնորհակալություն հրավերի համար։ Խնդիրը կայանում է նրանում, որ Աֆրին քրդաբնակ հատվածը դա այն երեք քրդաբնակ հատվածներից էր Սիրիայի, որտեղ որ ձևավորվել էին ինքնիշխանություններ և քրդերը այստեղ ունեին իրենց զորամիավորումները և հակամարտության սկզբից արդեն ոչ անջատողական դրամատրություններ էր նկատվում այս հատվածում։ Եվ քանի որ հակամարտության ընթացքում էլ այն երկու բնակավայրերը քրդաբնակ միավորվեցին, Քոբանի և Ալ-Ջազիրան, նպատակ էր դրված քրդերի կողմից նաև միավորել Աֆրինը։ Դա չստացվեց, որովհետև մենք գիտենք Թուրքիայի կողմից սանձազերծված այդ Եփրատի վահան ռազմական գործողությունները, որը սկսվեց Եփրատի ափից, Ճարաբլուսից և տարածվեց դեպի հարավ և արևմուտք, որը կարծես են հատվածներ, որը որ չթողեց, որպեսզի այդ քրդաբնակ կանտոնները միավորվեին։ Հիմա Աֆրինը, ինչու Աֆրինը և ինչու հիմա, կարծում եմ, քանի որ երրակողմ ինչ-որ ֆորմատով բանակցություններ էին գնում, խոսքը Աստանայի մասին է, որտեղ Թուրքիա, Իրան և Ռուսաստան, որտեղ Թուրքիան այդ կողմերից մեկն է, և այստեղ այդ պլատֆորմի շրջանակներում Թուրքիան կարողանում է բարձրաձայնել հարցեր, որոնք ուր իր համար մտահոգիչ են։ Աֆրինը, ընդհանրապես Սիրիայի հյուսիսը, կարծում եմ Թուրքիայի իրենց սպառնալիք է ներկայացնում, Թուրքիայի ազգային անվտանգությանը որպես պետություն, և հենց այս ֆորմատի շրջանակներում թուրքերը հավանաբար բարձրացրել են նաև Աֆրինի հարցը, իսկ քանի որ հենց այս սրան հարակից հատվածն է Իդլիբը, որտեղ որ պետք է լիներ ըստեղության այդ անվտանգության գոտին, որտեղ որ Թուրքիան պետք է դրված էր Թուրքիային մեծ հաշվով, այստեղ այնպես էլ լավ չէին ընթանում գործերը և Թուրքիան չէր կարողանում վերահսկել իրավիճակը Իդլիբում։ Հետևաբար ես կարծում եմ, որ սա ևս դարձավ սակարկության մի առարկա և ռուսների և Իրանի, ինչու՞ նաև Դամասկոսի հետ ընդհանուր եզրեր են գտնվել, որ ես կարող եմ ենթադրել, որ Իդլիբի որոշ շրջաններ, որոնք որ դուրս էին Թուրքիայի վերահսկողությունից, սա կարծես հանձնվում է, ասենք, Դամասկոսին, որովհետև հիմա մենք տեսնում ենք այդ շրջաններում, այո, առաջընթաց կառավարական ուժերի, Իդլիբի հարավի մասին է խոսքը, այնտեղ նաև ռազմաբազա կա, որ ես 3-4 վերցրեցին գիշերը կառավարական ուժերը, իսկ Աֆրինում թուրքերը պետք է սկսեն գործողություններ։ Հիմա մենք տեսնում ենք դա, այսինքն առարկայական արտացոլում։ Այսինքն կարող եք ասել, որ թուրքական ռազմական արշավի նպատակը քրդաբնակ անտոնների միավորմանը խոչընդոտելն է։ Եփրատի վահան գործողությունը դա իսկ այս գործողությունը ես կարծում եմ հիմնական կարող եմ ենթադրել ուղղակի, որ Թուրքիայի հիմնական ուշադրությունը պետք է լինի Եփրատի վահան գործողությունների արդյունքում ստեղծված այդ հատվածը, որը որ չթողեց միավորել, դեպի հարավ, ավելի շատ հարավ արևելք, որը Մանբիջ քաղաքն է։ Մանբիջը դեռևս գտնվում է քրդերի վերահսկողության տակ։ Քանի որ Եփրատի վահան գործողությունները սկսվեցին զուտ նրա համար, որ Թուրքիան հայտարարեց, որ Եփրատից արևմուտք քրդերը պետք է մուտք չգործեն, իսկ դա տեղի ունեցավ, այսինքն Մանբիջը հենց գտնվում էր Եփրատից արևմուտք և Եփրատկետից արևմուտք, և քրդերը վերցնելով նաև փորձեցին առաջ գնալ դեպի Աֆրին և միավորվել այստեղ։ Եվ ըստիս այս ռազմական գործողությունների հիմնական իհարկե նպատակը ճնշել պեկակային հարող կամ պեկակայի հայացքները կիսող այդ HPG-ին, հա, այս Աֆրինում, բայց հիմնական նպատակը հենց Մանբիջն է և
առավել առավել դեպի Եփրատից այն կողմ քրդերին դուրս հանելն է։ Ես կարծում եմ Աֆրինը որպես թիկունքային հատված ավելի շատ խանգար էր այս նպատակ իրականացնելու համար, եւ դրա համար հիմա կարծես հարց լուծում են հարցերը թուրքերը Աֆրինի, հետագայում արդեն շրջվում, որովհետեւ Էրդողանն էլ այդ մասին հայտարարեց, որ Աֆրինից հետո լինելու է Մամբիջը, եւ մեր նպատակն է լինելու նաեւ հասնենք Իրաքի սահման, այսինքն նույնիսկ նպատակ կա Եփրատից արևելքել ռազմական գործողություններ, ու այդպես հայտարարվում է։ Այնպես որ այս առումով դրա համար սկսվեց Աֆրինը, եւ նաեւ ժամանակն է շատ հարմար, որովհետեւ Իրանում գիտենք ինչ որ դժգոհություններ էին, Ռուսաստանում նախագահական ընտրություններ, այսինքն ավելի շատ այս կողմերը սևեռված չեն, հա, Սիրիայի հակամարտության կարգավորման գործընթացին եւ կենտրոնացած իրենց ներսի խնդիրներին, հետեւաբար Թուրքիան առավել այսպես ձեռքերը ավելի ազատ են Սիրիայում։ Կարծես թե անտարակույսը, որ Ռուսաստանի հետ Թուրքիան համաձայնություն ունի։ Իսկ ինչ կասեք Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին։ Գիտենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կոչեր անում ռազմական գործողություններ չիրականացնել։ Միացյալ Նահանգները որոշակիորեն դիրքորոշումը կամ ինչ որ համաձայնության եկել են Թուրքիան ու Ամերիկան։ Միացյալ Նահանգների դիրքորոշումը բավական հետաքրքիր էր, նրանք կոչ էին անում Թուրքերին սահմանափակ գործողությունների, եւ դրան զուգահեռ նաեւ տեղեկություններ տարածում, որ Միացյալ Նահանգները ավելի շատ որպես իրենց դաշնակից եւ իրենց ուժ որպես այդպիսին վստահելի տեսնում են այն քրդերին, որոնք որ գտնվում են Եփրատից արևելք ընկած հատվածում, այսինքն այն հատվածներում, որտեղ որ քրդերը իրոք ճայնում են իրենց կանտոններում։ Այո, այդ մեսիջը զգացվեց Միացյալ Նահանգների, դրա համար էր այս, որ պետք է սահմանափակ լինեն հարվածները եւ այլն եւ այլն, բայց մենք գիտենք, որ նույն քրդերն են, այսինքն որևէ տարբերություն չկա, իհարկե տարածներով տարբեր են, բայց այստեղ նույն քրդերն են, այնպես որ եւ նույն գաղափարախոսություն են հարում, այնպես որ տարանջատել քրդերին սա կարծում եմ տեղին չէր Վաշինգտոնի կողմից, բայց նաեւ նրանք չէին ուզում էին նաեւ այսպես ասած չնեղացնել իրենց ՆԱՏՕ-ական դաշնակցին Թուրքիային, և հայտարարության մեջ էլ նշվում էր, որ նրանք հասկանում են այդ սպառնալիքը Թուրքիայի կողմից բարձրաձայնվող, այնպես որ այստեղ կարծես Միացյալ Նահանգների երկակի խաղերն են, հա, բայց շատ ճիշտ նշեցիք, որ կա համաձայնություն, ես նկատվում եմ դա Ռուսաստանի երկի կողմից եւ հենց ռուսական զորամիավորման դուրս բերում են դրա մասին խոսում, այո։ Այնպես որ մեծերը զորախումբը, չէ, այնտեղ ինչքան գիտեմ ոստիկանական ուժեր էին, մեծ չափերի չէր զորամիավորումը, բայց ինչևէ քրդերը համոզված էին, որ ռուսական ներկայությունը Աֆրինում քչեզոքացնի յուրաքանչյուր սպառնալիք դեպի Աֆրին, իրանք վստահ էին, որ թուրքերը նման գործողությունների չեն գնա, քանի որ ռուսները այնտեղ էին։ Քիչ առաջ հենց կարդում եմ քրդական զինախմբի հրամանատարի, այսինքն ժողովրդական ինքնապաշտպանական ուժերի հրամանատարի հայտարարությունը, որ թեպետ մենք Ռուսաստանի հետ համաձայնություն ունենք, սակայն մեկ գիշերում նրանք չեղալ համարեցին այն ու դավաճանեցին մեզ։ Դավաճանեցին մեզ։ Ընդհանուր ակնհայտ է հակառուսական տրամադրությունների աճը բողոքի ցույցերում, լինի Եվրոպայում, թե Իրաքում էլ, Պուտինի եւ Էրդողանի նկարները պաստառներ են միացրել են իրար, ու ես կարծում եմ քրդերի ավելի շատ ավելի շուտ նման զարգացումը նրանք պետք է շրջահայաց լինեն։ Իհարկե նման բաները նրանք պետք է կանխատեսեն, այսինքն դա գալիս է նրանից, որ նրանք պետք է ունենան նաև փորձ որոշակի, բայց այդ փորձը բացակայում է, շտաբողականություն կա քրդերի տեսակետներում Աֆրինի հատկապես։ Հիմա ներկայացնենք մոտավորապես պատերազմական ռազմական գործողությունների ընդհանուր պատկերը, ինչ արդյունք են հասել թուրքական զինուժը, ինչպես նաև այն ընդդիմադիրները, այսպես ազատ Սիրիայի բանակը, որ Թուրքիայի վերահսկողությամբ առաջ են ընթանում, ու հետո հիմնականում խոսում է սահմանամերձ մի քանի բնակավայրերի մասին, երեք քրդերն ասում են, որ հետ են մղել թուրքական գրոհը, բայց հավանաբար մոտ 4-5 բնակավայր արդեն այս պահին թուրքական զինուժի եւ նրանց հովանուտակ գործող ընդդիմադիրների վերահսկողության տակ է։ Դրանք հիմնականում Աֆրինի հյուսիսն են եւ Աֆրինի արևմուտքն են, այսինքն Հաթային հարող բնակավայրեր, ինչը հետաքրքիր է, որովհետեւ հենց
երբ որ վարչապետը խոսում էր Թուրքիայի 30 կիլոմետր խորությամբ Չեզոգոտին, կարծես այդ ծրագրի մեջ է մտնում, բայց այստեղ խնդիրը ինչու՞մ է, որ նախ Աֆրինում մոտավորապես, եթե չեմ սխալվում, 300,000-ից ավել քրդեր են բնակվում, այստեղ բնակության մոտավորապես 80%-ը քուրդ են, հետո գաղափարական առումով կարծես հարում են ավելի շատ պետական կողմին, այստեղ լեռներ են, քրդերը գիտեք շատ լավ են իրենց զգում լեռներում, այնպես որ չգիտեմ, թուրքերը համարաբար հաշվարկել են, այս հաշվարկած կլինեն այս խոչընդոտները ըստ էության, որոնք որ կան, եւ դրա համար իմ կարծիքով ավելի շատ հիմա ծանր գործը տրված է այդ Սիրիայի դեմոկրատական ուժեր կոչվածին, բայց այստեղ մի հետաքրքիր բան էլ կա, քանի որ ես այդ հատվածները արդեն նշեցի, հնարավոր չէր, որպեսզի Սիրիայի տարածքից այդ խմբավորները մտնեին, այսինքն կա մի ինչ-որ, ես կարելի է ենթադրել, որ կա մի պահեստային ինչ-որ հատված սիրիական ընդդիմության, որոնք որ գտնվում է հենց Թուրքիայի տարածքում, եւ հենց այդ խմբավորումները, Սուլթան Սուլեյման շահ, այնտեղ մի քանի այլ խմբավորներ կա, որոնք որ հենց, այսինքն իրանք թուրքական են նաև, եւ սրանք գտնվում են Թուրքիայի տարածքում, եւ հենց Թուրքիայի տարածքից են մոբիլիզացվել եւ տեղափոխվել հենց այս ճակատ, որտեղից որ նրանք հենց մուտք են գործել, այսինքն Թուրքիայի տարածքից անմիջապես։ Սա է հետաքրքիր։ Հիմա ի՞նչ է սպասում, թուրքական զորքերը կմտնեն Աֆրին, կփորձեն, խոսում եմ ոթ բինալի ելդերումը, Թուրքիայի վարչապետը հայտարարել, որ մի 8-ից 10,000 ահաբեկիչ կա Աֆրինում, այսինքն մոտ այդքան քուրդ զինյալ։ Մի քիչ թվերը սկզբից այդքան էին ասում, հետո դարձան 25,000։ Ձեր կարծիքով խնդիրը կայանում է նրանում, որ նախ թուրքերը պետք է հասկանան, որ եթե ինչքան որ խորանան դեպի ներս Աֆրին, այնքան որ խնդիրները ավելանալու են, հավանաբար ես կարծում եմ, որ քրդերը այսպես թե այնպես պատրաստ են պայքարի թուրքական զինուժի դեմ, այդ մասին նաև հայտարարում են բազմիցս, եւ նաեւ չմոռանանք, որ բացի այդ իրենց նշած այդ 25,000-ից նաեւ կա քրդական բնակչություն, սա նման չի այն մյուս տարածքներին, որտեղ որ մենք տեսանք, ասենք Ալբաբի նման, որտեղ կամ Ջարաբլուսի նման թեկուս, որտեղ որ կար այսպես միքս, հա, բնակչություն, այստեղ կային ավարաբներ, քրդական բնակչություն, արաբներ, այո, կոմպակտ են, եւ այստեղ քրդերը պատրաստ են պայքարել, այնպես որ այստեղ իրոք խնդրահարույց է լինելու թուրքերի համար առավելևս առաջ գնալը, այս մոտակա ժամանակները ցույց կտան այս հատվածներից մուտք գործելը ինչ որ նպատակը հետապնդում հենց այս հատվածներից խոր գնալ, թե այլ ինչ-որ ծրագրեր կան թուրքերի, ես կարծում եմ դա հետագայում կերևա, իսկան մոտ ժամանակներս կերևա, բայց համենայն դեպս բախումները այս հատվածներում են, եւ նաեւ ըստ տեղեկությունների քրդերն էլ նաեւ բավական զինված են եւ խոսում են արդեն տանկերի խոցված տանկերի մասին, այսինքն թուրքերը նաեւ լավ սպառազինություն կա իրենց ձեռքում, եւ հավանաբար այս բախումները դեռևս կշարունակվեն։ Ես էլ չեմ պատկերացնում, թե ոնց կլինի հետագա ընթացքը, եթե թուրքական զորքերը մտնեն Աֆրին, այսինքն ինչ պետք է լինի, դուրս գա, բնակչության մասին չեմ խոսում, քրդական զինյալ ուժերը պետք է դուրս գան, թե կանստեն պարտիզանական պայքարի, այսինքն հնարավոր է մի քաոսային իրավիճակ ստեղծվի թուրքական զորքերի համար։ Ես կարծում եմ դրա վառ ապացույցը հենց այս սկզբից հայտարարված օպերացիան, երբ որ սկսվեց, հենց մի քանի ժամվա այդ գործողություններն էին, որտեղ որ հենց բախումները հենց սահմանային հատվածներում էր, եթե բնակչությունը, ասենք, վերցնենք, տրամադրված չէր, հա, դրանք ավելի խորանային, մենք տեսնում ենք, որ հենց դեռևս այդ սահմանային բնակավայրերի շուրջ են բախումները, հետևաբար բացի այստեղ գործող այդ EPG զինյալներից նաև կա բնակչություն, որը աջակցում է, ակնհայտ է ըստիս քրդական, իհարկե, հետևաբար թուրքերը նաև հավանաբար հետագայում կփոխեն որոշակի վերահաշվարկներ կանեն եւ կփորձեն այլ կերպ մոտենալ այս խնդրին։ Իսկ ընդհանրապես դիտակում է տարբերակը, որ փորձեն տարածքները նվաճել ու այդ ազատ Սիրիայի բանակ այդ նիմադիր ուժերին տրամադրել, օրինակ Աֆրինը եւ այլն, դիտակում եք ընդհանրապես տարբերակը, նայեք, որ Աֆրինը այդ քրդերի վերահսկողությունից կարողանան դուրս բերել։
դա իհարկե ցանկալի սցենար է Անկարայի համար, բայց ունենալով Աֆրին, որը որ ունի մեծամասամբ քրդական բնակչություն եւ այստեղ հարում են պեկակային մեծ հաշվով, ես այդ սցենարը մի քիչ չեմ կարծում, որ կաշխատի այս պարագայում, այս փուլում։ Իհարկե Թուրքիան կցանկանա, որպեսզի Աֆրինը դուրս գա ընդհանրապես եւ քրդերը այստեղ չլինեն, քրդերի վերահսկողությունից դուրս մնա, բայց քանի որ այստեղ ունենք մեծամասամբ քրդեր, այդ ձեր դուք շատ լավ բան ասացիք, ինչպես թեկուզ խաղաղ բնակչությունը, հա, որը որ հիմա ըստ տարածող տեղեկությունների զոհվում են, այդ հարցը ինչպես պետք է լուծվի։ Ես կարծում կարճաժամկետ ինչ-որ ծրագրեր մշակված են, բայց կախված արդեն ընթացքից թուրքերը որոշակի վերահաշվարկներ կանեն։ Զոհերի մասին նշեցիք, 20 քաղաքացիական զոհի մասին ավելի թարմ տվյալներ ունեք քրդական քրդերի զոհերի մասին։ Ես գիտեմ, որ ըստ քրդական լրատվական ռեսուրսների կան նաև սպանվածներ թուրքական զինվորների շրջանում, 4-5 են խոսում, և 10-ից ավել ընդդիմադիրների, որոնք որ թուրքերի կողքին են կռվում, հա, այսինքն թուրքերի հետ միասին շարժվում են առաջ։ Այլ տվյալներ դեռևս չունեմ, հակասական են պետք է ասեմ, և շատ դժվար է, հա, այս ամբողջ համատեքստում, այս ամբողջ թողուբոհի մեջ հասկանալ որն է ճշմարիտ ինֆորմացիան, որը, այսինքն ընթացքում է դա զգացվում։ Ընթացքում է զգացվում, մի քանի աղբյուրներ համադրելով ես հասկանում, որոշակի ինչ-որ պատկեր ես հատվածում, բայց իրոք բավական լարված է վիճակը, լարված, որտեղ որ կան բախումներ ակնհայտ, և ըստ էության նաև ոչ միայն Սիրիայում, այլ նաև Թուրքիայի որոշ հատվածներում կան անհանգստություններ, թուրքական կենտրոնական իշխանությունները փորձում են դրանք ճնշել, Սփյուռքում են բավական անհանգստացած, այնտեղ կան ցույցեր խոշոր քաղաքներում, այնպես որ սա մի այսպես կարելի ասել սիրական հակամարտության հերթական մի փուլին են ականատես լինում։ Իսկ հենց բուն Թուրքիայի ներսում ակնկալում եք Քրդստանի աշխատավորական կուսակցության ՊԿԿ-ի գործողությունների ակտիվացում, պայթունների կազմակերպում եւ այլն։ Ես կարծում եմ, սա իհարկե ակնկալում եմ, դա նկատվում է, բայց գիտեք ինչ, Թուրքիան սկսեց ռազմական գործողությունը հենց դրա համար, որ իրենք մեղադրում են Սիրիայի քրդերին, որ նրանք ՊԿԿ-ի հովանուտակ են գործում։ Այս վերջին 3-4 տարիների ընթացքում Սիրիայի քրդերը փորձում էին իրենց ցույց տալ, որ իրենք ՊԿԿ-ն չեն ներկայացնում։ Իրենք բոլոր ցույցերի ժամանակ ամենաշատը Օջալանի պաստառն էր նա։ Ականայտ է, Սիրիայում էլ Ռաքան, երբ որ վերցնում են, Ռաքա ազատագրված ըստ քրդերի, այնտեղ Խոջալանի ափոյի նկարներն էր ամենուրեք, և նաև զինյալներն էին ասում, որ իրենք տոգրված են այդ ափոյի ափոյի։ Թե կանայք, թե կանածուրեք, թե տղամարդկանց, նույն բանն էին։ Բայց ինչու եմ ասում, այդպես, եթե քրդերը կարողանան այդ բավական սթափ գնահատեն իրավիճակը, և իրոք որ փորձեն գոնե ինչ-որ ցույց պատրանքային, էլի մակարդակով ցույց տալ, որ իրենք անկախ են, որովհետև երբ որ մենք հիմա մենք տեսնում ենք ռազմական գործողություններ, Թուրքիան ասում է, մենք այնտեղ ոչինչ ասում ենք աղաբեկիչներին, ՊԿԿ-ին եւ Իսլամական պետությանը, զուգահեռները պարզ են, էլի, եւ այստեղ սա վերցում են նաեւ արևմտյան լրատվամիջոցները, եւ մենք էլ տեսնում ենք, որ ցիտում են Թուրքիային եւ ասում են, որ նաեւ այստեղ Իսլամական պետության Դաիշի մարտիկներին են։ Այնը չէ, քրդերն են պայքարում, այլ պետություն չկա այստեղ։ Ուզում ասեմ, սա տեղեկատվական պատերազմի մի քարոշական պատերազմի մի մաս է, որ պետք է կողմերը հասկանան, քրդերն էլ առավել եւս սթափ մոտենան այս ամեն ինչին, եւ կարողանան գոնե հնարավորինս իրենց համար շահեկան զարգացումներ ապահովել, ինչը որ հետագա ուղակի ցույց կտա։ Այն նշում է, որ քրդերը սթափ գնահատեն, իհարկե դժվար է որևէ կանխատեսում անելը, ես Մերձավոր Արևելյանը այդ փոթորկալից իրադարձնում, բայց որն է քրդերի առավելագույն սահմանը, որ կարող են հասնել։ Ունակ 3 կանտոնների նվաճում, ինքնավարության ձեռբերում Սիրիայի տարածքում, ի՞նչ տարբերակներ եք դիտարկում։ Դե YPG-ի ղեկավարներից արդեն արձագանքել էին, որ ժամանակն է ազատագրել ոչ միայն Ջարաբլուսը, այլ նաև Ազազը, այսինքն խոսք գնում է հենց թուրքական, եսպային թուրքական զինվորների վերահսկության տակ գտնվող տարածքների մասին, այսինքն իհարկե նպատակը այդ 3 կանտոնները միավորված տեսնել եւ այդ Ռոժավա կոչվածը իրականություն դառնալն է Սիրիայի քրդերի մաքսիմալ պլանը, դա է, բայց քանի որ այստեղ կան շահերի բախումներ, այստեղ կա արդեն թուրքական ուժեր, որոնք որ հենց այս ծրագիրն են փորձում
ամեն ինչ անելու, որպեսզի չիրականացվի։ Հետևաբար նաև կդրնել պետք է որոշակի սթափ և սուս կշրադատված մոտենան Սիրիայի հյուսիսում հատկապես տեղի ունեցող իրադարձություններին։ Բայց բացառում եք, օրինակ, կենտրոնական իշխանության գնալով հզորացման պարագայում Սիրիայի կենտրոնական իշխանության Ասադի վարչակարգի հնարավոր է, որ քրդական ինքնավարության ձգտումները հանդիպի հենց կենտրոնական իշխանության հակազդեցության, այդպես տարբերակ դիտարկում եք։ Իսկ հիմա կամ կենտրոնական իշխանությունը Սիրիայի Բաշար Ասադը ինչ վերաբերմունք ունի թուրքական ռազմական գործողության նկատմամբ, չէ՞ որ հենց իր տարածքն են մոտ գործել։ Իհարկե, արձագանք կա, դատապարտում են, դա համարելով թուրքական զինվորների մուտք սուվերեն սիրական Սիրիայի Արաբական հանրապետության տարածք, դատապարտում են Դամասկոսը Թուրքիային, բայց ռեալ պոլիտիկի տեսանկյունից նայելով ինչ կարելի ասել։ Շատ լավ հարց է։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ թուրքերի քրդերի, Սիրիայի քրդերի նման վերջին տարիների նկատվող առաջխաղացումը Սիրիայի որոշ հատվածներում դերձորում են ակտիվ, չէ՞, հիմա վերահսկում են որոշակի հատվածներ, ընդ որում գազային տարածքներ։ Ինչ կարելի է ենթադրել, քրդերը փորձում են վերցնել մեծ մասնաբաժին այս հնարավոր զարգացումի համատեքստում, որպեսզի հետագայում ռեալ պոլիտիկի արդեն շրջանակներում, եթե նստեն ընդհանուր բանակցային սեղանի շուրջ, կորը կարողանան ստանան այն բատնակոչված հասկացություն, կա այն մինիմալը, որով որ նրանց պետք է հասանելի լինի, այսինքն փորձելով մեծը վերցնել, կորը կարողանան այն հնարավորը, որը որ պետք է իրենց հասներ, դա կարողանան փոկել հետագա բանակցային գործընթացների ժամանակ։ Իսկ եթե դու ունես փոքր, հետևաբար քո տեսանելի կամ սպասելի շահը կամ արդյունքները պետք է լինի փոքր։ Հիմա նրան գնում են մեծի, որպեսզի, ասենք, 3 տարածքները միավորված տեսնեն, որպեսզի կարողանան հետագայում գոնե ինչ-որ մի տարածքում այդ ինքնավարությունը ստանան։ Մոտավոր որոշակի խոսում են այն մասին, որ Ալ-Ջազիրան պետք է լինի, որն ավելի կոմպակտ է քրդական, ոչ թե կոմպակտ է, Ալ-Ջազիրան ուղղակի մոտ է մյուս քրդաբնակ հատվածներին, ես նկատի ունեմ Իրաք, այսինքն ընդհանուր Քուրդիստան ասվածի համատեքստում, այդ հասկացության համատեքստում կարելի է դիտել, և ավելի իրատեսական, եթե այսպես չհակերտավոր ասենք, բայց երբ որ դրան ավելանում, ասենք, քրդերը վերցնում են Թալաբիադ, օրինակ, որը որ քրդաբնակ չի եղել, և ասենք Քոբանին ու Ալ-Ջազիրան միացնում են իրար, հետո գնում են դեպի Հարաֆա, Դերզոշ, որտեղ որ գազային այդ գազահանքերն են Սիրիայի, որ ստանում են Միացյալ Նահանգների աջակցությունը, ստանում են սպառազինություն, ստանում են հակաօդային պաշտպանության միջոցներ, ես կարծում եմ, այս ամբողջը պետք է ստիպեր, և դա նաև նկատում է Թուրքիայի արձագանքի մեջ, հա, հենց այդ մանպատները, որոնք որ հասան և այդ մասին հայտարարեցին նաև քրդերը և նաև Միացյալ Նահանգները, հենց այդ դրանից հետո անմիջապես թուրքերը հայտարարեցին, որ ռազմական գործողություն են սկսում Աֆրինի ուղությամբ։ Լավ, ես մի քիչ անհասկանալի է Ռուսաստանի դիրքորոշումը, այս դեպքում քիչ թե շատ պարզ է, բայց առհասարակ, ասենց, քրդական խաղաքարտն օգտագործելիս ինչ է ուզում Ռուսաստանը, այսինքն այնպես չէ, որ ամեն ինչ, այսպես ասած, Թուրքիայի Անկարայի սրտով է, շատ նկատելի է, որ քրդական հարցում որոշակի Անկարայից, եթե չասեմ, արտահայտված դժգոհություն կա, բայց գոնե որոշակի հակասություններ կան, ոնց թուրքական այլևայլ աղբյուրներում նա նկատելի է, որ համերաշ չեն այդ քրդերի վերաբերյալ հարցում, բայց առհասարակ ինչ է ուզում Ռուսաստանը։ Ինչ է ուզում Ռուսաստանը, իմ կարծիքով Ռուսաստանը փորձում է ցույց տալ, որ քրդերին ուզում է ցույց տալ, որ այ տեսեք, դուք պետք է այլ դաշնակիցներ փնտրեք, եթե ձեր դաշնակիցը Միացյալ Նահանգներն է և որոշակի հատվածներում իրոք դուք որոշակի առաջխաղացում ունեք, բայց այ տեսեք, Աֆրինում դուք այսպես խնդրի առաջ եք կանգնում, հետևաբար մեսիջը պարզ է, կարծում եմ, որ ավելի շատ Դամասկոսին տեսեք որպես ձեր դաշնակից և նրա հետ փորձեք ընդհանուր հայտարարի գալ, այսինքն ռուսները փորձում են դա ապացուցել քրդերին, որ դուք այսպես թե այնպես, եթե դուք որոշել եք Միացյալ Նահանգները, պետք է լինեն ձեր դաշնակիցը, բայց այ տեսեք, այստեղ դուք խնդիր ունեք, սա մեկ։ Երկրորդն էլ, իմ կարծիքով Ռուսաստանը փորձում է նաև ցույց տալ, որ Սիրիայի հյուսիսի որոշակի հատվածներում ինքն է թելադրողը, և կան հատվածներ,
Ու ասենք Եփրատից այն կողմ դե պարզ է, Միացյալ Նահանգներն են եւ նրանց կողմից սատարվող այդ HPG-ն է, այդ իրենց սպառազինությամբ եւ նաեւ Միացյալ Նահանգների որոշակի զինվորների արկայությամբ խորհրդականների։ Բայց օրինակ այս հատվածում մենք ենք։ Հետևաբար մեր հետ պետք է հաշվի նստեք։ Այս է փորձում ապացուցել Ռուսաստանը, կարծում եմ։ Համեն դեպքում կարծես Ռուսաստանը չի հրաժարվում ադքրդական խաղակարգն օգտագործելուց, այսինքն իհարկե։ Իհարկե, երբ որ դու փորձում ես, կանաչ լույս տալ թուրքերին, չէ՞, դա կանաչ լույս էր ըստ էության Աֆրին ռազմական գործողությունները։ Եթե հիշում եք, գլխավոր շտաբի պետը գնաց Մոսկվա եւ հանդիպեց այնտեղ իր ռազմական գերատեսչության ներկայացուցիչների հետ, այսինքն կան որոշակի համաձայնեցված գործողություններ եւ ըստ էության սա կանաչ լույս էր։ Եթե դու փորձում ես կանաչ լույս տալ եւ ավելի քո համար վստահել վերահսկելի դարձնել իրավիճակը, ես արդեն կարծեմ ասացի, որ Իդլիբի որոշակի հատված ուղղակի պետք ըստ տրամաբանության, հա, ու կարելի ենթադրել, որ փոխանակում են Աֆրինի հետ։ Եվ Իդլիբը ինչով է կարևոր, որ այն մարզկենտրոնն է, որը գտնվում է Դիմադինեի վերահսկողության տակ։ Իսկ Իդլիբը նաև մոտ է Հալեպին։ Եթե քո համար դու այստեղ փորձում ես այս գործընթացներով Թուրքիայի հետ փոխես Իդլիբը, Իդլիբը շատ ավելի հարմար ու շատ ավելի շահեկան դիրքում է գտնվում Դամասկոսի, առավելևս Մոսկվայի համար, քան օրինակ Աֆրինը։ Եվ հետեւաբար նման նաև սցենար են նախատեսել Մոսկվան, եւ նաև սրա վրա նաև աշխատում են ռուսները։ Լավ, Սարգիս, ավելացնելու որևէ բան ունեք։ Ուղղակի պետք է ասեմ, որ ցավով ուղղակի պետք է նշեմ, որ սա կարծես իրական հակամարտության վերջի մասին չի խոսում։ Սա կարծես մի հաջորդ շրջափուլ է, որտեղ որ եւս կան շահի բախումներ եւ եւս տեղի ունենում զարգացումներ, որոնք որ դեռովս այսպես երկար, հա, մեզ կան անգստացնեն եւ դեռովս շատ կխոսենք այս մասին։ Ես այսքան։ Շնորհակալություն Սարգիս հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, որ Արևելագետ Սարգիս Գրիգորյանի հետ զրուցում էինք թուրք-քրդական հակամարտության մասին, հակամարտության նոր օջախ, որ ծավալվել է Սիրիայի հյուսիսում, Աֆրիում քաղաքում, որտեղ հունվարի 20-ին Թուրքիան ռազմական գործողությունները սկսել։